Սարգսպան վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում կամավոր աշխատանքի մասին օրենքի նախագիծը, որով կարգավորվում է կամավոր աշխատանքի հետ կապված հարաբերությունները, ստեղծելով միասնական իրավական հիմքեր կամավորության մշակույթի զարգացման և տարածման համար։ Ներկայացվող նախագծի փաթեթի ընդունմամբ մենք կարողանանք հնարավորություն տալ սահմանել կամավոր աշխատանքն անօրինական աշխատանքից առանձնացնելու հստակ կարգավորումներ։ Օրենքի նախագիծը հնարավորություն կտա նաև արտակարգ իրավիճակներում ըստ անհրաժեշտության արագ ներգրավել մեծ թվով մարդկանց կամավորների ներգրավել նաև պետական կառույցներում քաղաքացիներին հնարավորություն տալ կամավոր աշխատանքի արդյունքում ձեռք բերել մասնագիտական փորձառություն և ապա հեշտությամբ աշխատանք գտնել։ Միաժամանակ կամավորների համար կամրագրվեն կամավոր աշխատանքի մասին պայմանագիր, տեղեկանք, երաշխավորագիր, որը հնարավորություն կլինի գեներացնել տեղեկատվական թվային համակարգում, որը նաև կապահովի կամավորական աշխատանքի հետագծելիությունը։ Կամավոր աշխատանքի ժամանակահատվածը կամավորի համար աշխատանքային փորձառություն կհամարվի, ծախսերի հատուցման իրավունք են սահմանում, առողջության և անվտանգության ապահովման երաշխիքներ, ապահովագրության հնարավորություն, կապահովի նաև աշխատանքի շուկա մուտք գործելու, նոր գիտելիք և մասնագիտական փորձառություն ձեռք բերելու հնարավորություն։ Այսպես սրանով մեզանում կամավոր աշխատանքի ինստիտուտի և մարդկային կապիտալի զարգացման աշխատանքային փորձառության ձեռքբերմանը, բնականաբար նաև աշխատանքային շուկայում անձանց մրցունակության բարձրացման հնարավորություն են կնձեռում, խնդրում եմ հաստատել։ Պարոն Մկրտչյան, մի հարց, տեղը, արեալը կամավոր աշխատանքի ոնց է սահմանված և պոտենցիալ կամավորը ինչպես է տեսնելու դա։ Բացի այն, որ կամավոր աշխատանքի ներգրավելու ազատություն, այսպես մարդ, որը կցանկանա կամավորական աշխատանք իրականացվել ինչ-որ կազմակերպությունում կամ պետական կառույցում կարող են հանդիպել, իմանալ… Նկատի ունեմ կամավոր, նա գնում դուրս ծեցում, ասում բարև ձեզ, ես ուզում եմ ձեր մոտ կամավոր աշխատել, թե ընկերությունները, կազմակերպությունները հրապարակում են, ասում են մենք այսպեսի կամավորական աշխատանքի բանում։ Երկուսն էլ հնարավոր են, նաև այդ թվային հարթակի ինչի մասին, որ ես խոսում եմ, այդ թվային հարթակում հնարավորություն է լինելու, ծանոթանալու հնարավոր կամավորական աշխատանքների հնարավորություններին և հայտ ներկայացնել և անցնել կամավորական աշխատանքի։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այս օրենքը մի քանի հարց է լուծում, առաջինը խիստ գործնական և աշխատանքի շուկա նոր ուժերի ներգրավման առումով։ Դուք գիտեք, որ մենք բազմաթիվ դեպքեր ունենք, երբ աշխատանքի ընդունվելու համար անհրաժեշտ է աշխատանքային ստաժ, շատ դեպքեր կան, երբ որ մեզ դիմում են նորավարտ ուսանողները, ասում են, բայց հիմա ես ուզում եմ աշխատանքի ընդունվեմ, բայց ստաժ է պետք կամ փորձառություն, ես որտեղից այդ փորձառությունը ունենայինք, հիմա մենք տեղը ցույց ենք տալիս այստեղից, և հնարավոր է նաև այդտեղ կամավոր աշխատանքը կհամարվի նաև աշխատանքային փորձառություն աշխատանքի ընդունվելու պարագայում։ Հաջորդ առանձնահատկությունը ես կուզենայի ընդգծել մշակութային և քաղաքակրթական կարևորությունը այս նախագծի, որովհետև շատ կարևոր է հանրային համերաշխություն և հանրային տրամադրություն, հանրային փոխօգնության այդ մենթալիտետի առումով շատ կարևոր է, որ մարդը ուղղակի իրեն որոշակի ժամանակ տրվում է կամավոր աշխատանքի։ Դա կարող է լինել օրինակ խնամքի կենտրոններում, դա կարող է լինել առողջապահական հիմնարկներում, դա կարող է լինել ընդհանրապես համայնքում, ասենք օրինակ համայնքում շաբաթօրյակ անել կամ կոմունալ ծառայություններին աջակցելը, որը հիմա ցավոք պետք է ընդգծենք, որ մեզանում ընդունված չի և նույնիսկ երբեմն կարող է որոշակի քմծիծաղի արժանանալ, ինքը իրականում եկեք մեղմասասությամբ չզբաղվենք, ինքը ինչը իրականում ողբերգություն է և մենք ողբերգության կապը մյուս ողբերգությունների հետ ուղղակի չենք տեսնում, և սա այն դեպքն է, որ ասված է, որ պիտի նայեք և պիտի չտեսնեք, մեզ պետք է տեսնել այդ ամեն ինչը։ Հաջորդը, որ շատ կարևոր է, մենք ցավոք նման այսպես պոզիտիվ բարեփոխումների ասենց մեծ ոգևորության իրականացնելիս հետո, երբ որ ուզում ենք ամփոփենք, տեսնում ենք, որ մեծ պլաստ ենք բացել
չարաշահումների, սիրահարների համար, ովքեր հետո կարող է պարզվի, որ օրենքը 3 ամիս ուժի մեջ է, բայց մեր մոտ մարդիկ կան, որ 6 տարի կամավորությամբ են զբաղվել, ընդ որում միաժամանակ տարբեր մարզերում և տարբեր հիմնարկներում։ Դրա համար ես նաև հանձնարարել եմ, որպեսզի մենք կամավորությունը թվային հետագծելիության մեխանիզմ ստեղծենք, և որ կամավորությունը թվային, ոչ թե թղթային, արձանագրվի հենց մեկնարկի պահից, հասցեով, տեղով և այլն, և շատ կարճ ֆորմալ հաշվետվականության որոշակի մեխանիզմ ստեղծի, որը նաև կամավորության պատմություն կստեղծի։ Մոտավորապես իդեան այն է, երբ որ կամավորը դառնում է կամավոր, ինքը որոշակի կոդ է ստանում, իր համար վիրտուալ տարածք է բացվում, այդ վիրտուալ տարածքի մեջ ինքը նկարագրում է, թե որտեղ ինչ աշխատանք է իրականացրել, և մենք նաև հետագծելիություն պիտի ունենանք, որովհետև եթե օրինակ պարզվի, որ մարդը Բադեն-Բադենից լրացրել է, թե ինքը ոնց է Սյունիքի մարզի, ենթադրենք, Մեղրի համայնքում բարեգործություն իրականացրել այդ նույն ժամանակ, մենք պետք է նաև սրա հետագծելիությունը ապահովելու հնարավորություն ունենանք։ Ես կարծում եմ իրագործելի է, շատ կարևոր նախագիծ է, և նաև խորհրդանական հարթակում պարոն Մկրտչյան շատ մանրամասն քննարկեք, և շատ պետք է լուսաբանել, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն, թե ինչի մասին է խոսքը, համեցեք։ Մեծարգո պարոն վարչապետ, իրականում հանրային քննարկման և բավականին մեծ փուլով անցել ենք, և ապագայում էլ ունենք ազգային ժողով, երբ որ կներկայացնենք քննարկման հնարավորություն, ես ասեմ, որ վերջին 17 տարիների ընթացքում համանման օրենքի նախագծեր 4-5 անգամ կառավարություններում քննարկվել է, մերժվել է, չի ընդունվել, և ըստ էության այս նախագծի ընդունմամբ նաև մենք մի շարք միջազգային պարտավորությունների իրականացում ենք ապահովում, օրինակ երիտասարդների անդրազգային երկարաժամկետ կամավորական ծառայության խթանման մասին եվրոպական կոնվենցիա, կամավորական աջակցելու կամավորությանն աջակցելու ՄԱԿ-ի հանձնարարագրով, միջազգային նորմերի ապահովում և վերանայված եվրոպական սոցիալական խարտիայով նախատեսված միջազգային նորմերի ապահովում, այսինքն սրանով նաև այդ միջազգային մեր պարտավորություններն են ամրագրվում։ Ես բացի այդ կուզենայի նաև նշել, որ մենք աշխատանքային օրերս գրքով լրացուցիչ փորձնակի ինստիտուտն ենք նաև ներդրել, որը մեզ լրացուցիչ հնարավորություն է տալիս ուսանողներին, նաև նրանք, որոնք վերջին 1 տարվա ընթացքում ավարտել են համալսարանը, հնարավորություն ունենան անցնել այդ փորձնակի ինստիտուտով աշխատանքի։ Դա այս փաթեթի մեջ է, թե արդեն աշխատանքային օրենսդրությունը առանց ազգային ժողովի երկրորդ ընթերցմամբ կընդունվի։ Շատ լավ։ Իսկ ոչ երիտասարդները կարող են կամավոր աշխատանք իրականացնել, ովքեր 16 տարին լրացած, ցանկացած, ովքեր աշխատանք ունեն, ովքեր նույնիսկ լավ աշխատանք ունեն, ովքեր նույնիսկ պաշտոն ունեն բարձրաստիճան, կարող են կամավոր աշխատանք իրականացնել։ Դա նույնպես կարգավորված է գործատուի հետ գրավոր համաձայնության համաձայնություն հնարավորություն է տալիս նաև աշխատող մարդուն X կամավորական աշխատանքի անցնել, մասնավորապես արտակարգ իրավիճակներին վերաբերելի աշխատանքներով։ Պարտադիր չի, պետք է այդ հնարավորությունը թողել, որտեղ գիտեք, եկեք նաև չմոռանանք, որ երբեմն նման աշխատանքը կարող է մարդու ուղղակի հոգևոր պահանջմունքի բավարարման հարթակ դառնա, մարդը ուզենա գնա, ասենք կարող է շատ լավ բարձր աշխատավարձ ունի, շատ բարձր կարգավիճակ ունի, բայց կարող է ուղղակի ուզենալ գնալ և կամավոր աշխատանք անել շաբաթ օր կամ կիրակի օր կամ չգիտեմ արձակուրդի շրջանում, և այդպես շարունակ, այդ հնարավորությունը նույնպես պետք է կարգավորել, այդ հարաբերությունը։ Համեցեք Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն պարոն վարչապետ, ես ուղղակի ուզում էի կարճ տեղեկացնել, որ նաև բուհեր ընդունելության ժամանակ կամավորական աշխատանքը շատ կարևոր կոմպոնենտ է, որը աշխարի շատ տարբեր երկրներում կիրառվում է, և բարձրագույն կրթության ու գիտության նոր օրենքով մենք ընդունելության համակարգի վերափոխումն ենք այդպես պատկերացնում, որ ընդունելության մի պարտադիր բաղադրիչ է լինելու կամավորական աշխատանքը, և սա նաև ներառված է դպրոցական ծրագրում, ու կարծում եմ, որ ձեր նշած մշակութային ու քաղաքակրթական փոփոխությունը այս շղթայի միջոցով ավելի կամբողջացվի։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։